Պարոն Մարգարյան, ես մեր նախաբանում նշեցի, որ դպրոցների 1402 դպրոցներից մեծ մասը պատրաստվել են 1988 թվականից առաջ, ներսովետական միության ժամանակ, այսինքն մեր երկրաշարժից առաջ, եւ նրանցից 80% չեն համապատասխանում շինարարական նորմերին եւ չափանիշներին։ Այս տվյալները ի դեպ մենք վերցրել ենք պաշտոնական կայքից արտակարգ իրավիճակների նախարարության։ Սա մոտավորապես 60 նաև դպրոցներ են, որոնք որ երրորդ և չորրորդ կարգի վթարային են համարվում։ Երբ ձեր ծառայությունը նախատեսում է դպրոցների հետ վերապատրաստումներ, արդյոք մասնավորապես կենտրոնանում է այ օրինակ ավելի բարձր ռիսկային գոտում գտնվող դպրոցներին, այնտեղ ավելի շատ եք աշխատանք տանում կամ ավելի հաճախ եք անում, չէ՞ որ հաստատի ստացումը այս դպրոցները գտնվում են այն ամենավտանգավոր գոտում և 5 ու 5 մագնիտյուդի պարագայում նրանք հավանականությամբ կարող են փլուզվել, իսկ սա մոտ 280,000 աշակերտի մասին է խոսքը։ Ճիշտ նկատեցիք և ճիշտ հարց եք տալիս, ես կուզենամ ասել, որ ժամանակին մեր վարչությունը, երբ որ ես բնակության տարող աշխատանքների վարչության հետ, մենք ունենք պայմանավորվածություն, որ միշտ ուշադրության կենտրոնում պահել ավելի վտանգավոր տարածքների դպրոցները, բայց ճիշտ հարց եք տալիս, եւ ժամանակին մենք ունենք նման պայմանավորվածություն մեր վարչության հետ, որ ավելի վտանգավոր գոտիներում այդ աշխատանք ավելի ինտենսիվացնենք, բայց դա նաեւ հարցի երկրորդ փողը, մենք արդեն ասացինք, որ մենք ունեինք թերագնացված սեյսմիկ վտանգ, այսինքն ենթադրենք մենք այսօրվա դրությամբ ունենք 10 բալանոց գոտի, բայց դպրոցների մեծ մասը հենց դուք էլ նշեցիք, որ խոցելի է։ Այո, դեպաբար այդ տարանջատումը մի քիչ տեղին չի, քանի որ մոտ 2-3 բալի տարբերությամբ տարբերությունը մեծ է։ Ես կուզեի մի բան հատկապես շեշտել։ Գոյություն ունի շենքի տեխնիկական վիճակ, հասկացողություն, որ դուք ասիք օթարային, և խոցելիություն, այսինքն շենքի կամ դպրոցի վարկ ուժեր երկրաշարժ ժամանակ։ Կարա լինի նոր կառուցված շենք, ոչ օթարային, իդեալական, բայց շատ խոցելի, սխալ կառուցված։ Այո, այսինքն մենք պետք է հաշվի առնենք այս ամենը, մենք հաշվի ենք առնում, ստեկա շատ կարևոր հանգամանք երես, սկսած 15 թվականից, 14-15 թվականից մեր ծառայությունը իրականացրեց ՄԱԿ-ի մանկական գրասենյակի մեր նախարարության, քաղաքաշինության նախարարության այն ժամանակ, կրթության գիտության նախարարության մեծ ծրագիր դպրոցների խոցելության գնահատման վերաբերյալ, այսինքն անվտանգ դպրոցներ ծրագիր, որ դեռևս շարունակվում է, որտեղ այսօր հանրապետությունում շատ դպրոցներ կամ ամրացվում են, կամ քանդել են այդ ին դպրոցները, առավել խոցելիները, և կառուցվում են նոր դպրոցներ, և մենք վերջապես մոտ վերջի 5 տարին ունենք գրեթե լիարժեք պատկեր դպրոցների վերաբերյալ, այսինքն տիպը այդ դպրոցների, խոցելի է թե խոցելի չէ, ինչ վիճակում է տեխնիկական վիճակ, մենք ունենք շատ հարուստ բազա, և որը կիսել ենք մեր գործընկերների հետ, որը առաջի քայլերից մեկն է անվտանգ դպրոցներ ունենալու, որ եթե ցանկացած տնօրեն գոնե պիտի իմանա իր դպրոցի մասին, եթե դպրոցը խոցելի չէ, միգուցե տարհանման կանոնները մի փոքր այլ կլինի, պետք է բոլոր երրորդ հարկից սկսած բոլորը փորձեն դուրս գալ,